Մի քանի տարում Մեղրի տարածաշրջանի բժշկական կենտրոնը մեծ անուն է ձեռք բերել։ Սյունիք այցի ժամանակ նախագահ Արմեն Սարգսյանը այցելել է հիվանդանոց, ծանոթացել բուժանձնակազմի հետ։ Ողողվածությամբ է հիվանդանոց ամենից ուժեղ հետաքրքրվում է նախագահը։ Մենք առաջին մակարդակի հիվանդանոց ենք, մենք ավելի շատ վիրաբուժական թևն ամեր մոտ ուժեղ։ Բուժկենտրոնից նախագահը դուրս է գալիս, իր բնորոշմամբ արդեն շատ ընկերներ ձեռք բերած։ Տպավորված է հիվանդանոցի հագեցվածությամբ, մաքրությամբ ու աշխատակիցների մասնագիտական բարձր մակարդակով։ Սյունիքի մարզում հաջորդ կանգառը Քաջարանն է, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում նախագահին հետաքրքրում են հանքավայրի շահագործման տեխնոլոգիաները, արտադրական հզորություններն ու արտահանման ծավալները։ Տեսածից Սարգսյանը գոհ է։ Լեռնամետալուրգիա հայկական հսկան է, սա որտեղ հսկա է մեր արդյունաբերության համար ամենամեծ ընկերությունն է, ոչ միայն իր մեծ ներդրում ունի արտահանման ոլորտում Հայաստանի, որ շատ էական է, այլ նաև ամբողջ շրջանի համար, հարավի համար, որ խոսում ենք Մեղրիից մինչև Երևի Գորիս։ Հարավը փայլուն հնարավորություն ունի առաջընթաց գրանցել ոչ միայն հանքարդյունաբերության, այլև գյուղատնտեսության, արտադրության ու զբոսաշրջության ոլորտներում, ասել է նախագահը։ Եվ եթե Կապանի օդանավակայանը գործարկվի, հարավը կարող է համալիր զարգանալ։ Տուրիզմի իմաստով կարծես թանկարժեք կարևոր գաղտնի ենք պահել հարավը մեր։ Եվ եթե օդային կապը լինի, եւ այդ կապը մի քանի ժամերը փոխարինի, ասենք, կոնե մեկ ժամից ավելի քիչ 30-40 րոպե թռիչքով, իապես կփոխի իրավիճակ։ Ջեմ բնական հյութեր, տարբեր տեսակի պահածոներ, նախագահը Սյունիք ֆուդ ընկերությունում հետևում է գործարանի աշխատանքին։ Առաջարկել է մեծացնել արտադրության ծավալները, քանի որ բնական, որակյալ ու միջազգային ստանդարտներով արտադրանքը պահանջարկ ունի։ Նախագահը եղել է նաև կատնամթերքի գործարանում, տնօրենը ներկայացրել է գործարանի հզորությունը, հնարավորություններն ու ծրագրերը։ Տեղական շուկայից անցնում են նաև արտաքին աշխարհ, Արմեն Սարգսյանը խոստացավ աջակցել։ Վերջին կանգառում Գորիսում նախագահը մասնակցել է Քարահունջի թթի փառատոնին, տարածքային կառավարման գերատեսչության ղեկավար Սուրեն Պապիկյանի հետ շրջել տաղավարներով, ծանոթացել գորիսեցիների ձեռքի շնորհքին, երեխաների սպորտային միջոցառումներին։ Նախագահը նույնիսկ բարձ է գնել տեքստիլագործ կանանցից, մասնակցել թութ թափտալու հաճելի արարողությանը, այցնել ավարտել երեխաների հետ պարելով։ Մուշեղի Սախանյան, Անուշ Միրզան, Ալեքսան Գրիգորյան, Արսեն Մկրտչյան, Լուրեր։